թիվ 127% շրջանավարտ Աստղիկ Ադիբեկյանը որոշել է դառնալ պլաստիկ վիրաբույժ։ Այսօր նա կատարեց իր առաջին քայլը, մասնակցեց կենսաբանության միասնական քննությանը։ Փորձում եմ հանգիստ լինել ու նորմալ գիտելիքներս ստացնել։ Հանրապետությունում այսօր մեկնարկած կենսաբանության աշխարհագրության և ընդհանուր պատմության միասնական քննությունների մասնակցեց 2604 դիմորդ, նրանցից 340-ը կենսաբանության քննություն հանձնեց Երևանի Ջոն Կիրակոսյանի անվան դպրոցում։ Հիվանդության պատճառով ունեն շփոր երեխաներ, որոնք իրենց քննությունը կհանձնեն լրացուցիչի ժամանակ։ Այսօրվա քննությունը վերահսկվում էր 5 դիտորդի և 4-ական տեսախցիկների միջոցով, սակայն քննությունների ընթացքին հետևող դիմորդների ծնողները դժգոհ էին մոնիտորների աշխատանքից։ Երեխաները չեն տարվել։ Եթե տեսախցիկները շարժական լինեն, կշեղեն երեխաների ուշադրությունը։